Շնորհակալություն, Իմանուս Սիրանուշ է, ես լրագրող եմ եւ լուսաբանել եմ բլոկադայից դեռևս առաջ ու բլոկադայի միջև ու միջև հիմա էլ լուսաբանում եմ։ Շատ դժվար է ամեն ինչից հետո իսկապես ասել, ես կփորձեմ կարճ նկարագրել։ Մեզ ուղղակի, մարդկանց ուղղակի առնետների նման փակել էին մի տարածքում ու ամեն օր փորձարկումներ էին անում։ Շատ կարճ էսպես կա։ Մի օր գազը կտրենք, տեսնենք ինչպես են արձանգանքում, մի օր լույսը էսպես շարունակ։ Չեմ ուզում այդ ամեն ինչը լրացնել, բայց հատկապես այդ տերորը, որ պահում էին ու դա մինչև բլոկադան էր։ Ես իմ առաջին հոդվածներից մեկը, որը Fearful Harvest է կոչում, հենց Ամարասում, որտեղ նաև իմ ընտանեկան խաղողի այգիններն են, այնտեղ մեր գյուղացիները իսկապես իրենք ամեն օր գնում էին, այդ այգին մշակում էին, ընդ որում խաղողի այգի մշակումը ինքը ամբողջ տարին պիտի այգում աշխատես, չի լինում, որ մի օր գնաս ես հետո գաս հնձես։ Ամեն օր վախի մտնոլորտում, այո, այդպես եղել է, այդպես ապրել են ու սկզբում ճիշտ է ռուսների անմիջական մասնակցությամբ այդ խաղավաքը եղել։ Հետո այդ տերորը այնքան է շարունակվել, որ այստեղ նշվեց իհարկե դրա մասին։ Ես ուզում եմ հստակ լինի, ամեն մի տղամարդ ունեցել է այդ վախը, որ ինքը կարող է ձեր բակա ու գրեթե բոլոր տղամարդիկ սահմանը անցնելուց հրաժեշտ են տվել իրենց ընտանիքներին, իրենց արու զավակներին, ասել են, որ սրանից հետո հնարավոր է, որ դուք լինեք ձեր տան ղեկավարը։ Այո, նրանք կարող են սպանել բոլորին, կարող են մեզ բոլորի սպանել։ Ես շատ կասկածում եմ, որ դրանից հետո ինչ-որ մի բան կփոխվեր, համարանույն արդյունքը կլներ, բայց այդ ամենը շատ կազմակերպված արվել է։ Նույն ամբողջ այդ ընթացքում, երբ մեկ ջանյաթաղում հուլիս ամիսին, երբ որ 4 ջանյաթաղում եւ գիշերում 4 զինվորական են սպանվել, ես գնացել եմ գյուղ ու այնտեղ 3 տարեկան երեխաները ամեն օր պատմում են, որ երբ որ կրակում են, սողալով վազում են, կարող էին այդ երեխաներին էլ սպանել, բայց այդ մտարիներ շարունակ արդեն այդ մտնոլորտը արում էր ու այդ վերջի օրերինը ուղակի այդ ամենի արդյունքն է։ Այստեղ չխոսվեց բենզինի պայթյունի մասին, որը դրա անմիջական հետևանքն է։ 218 մարդ է մահացել, որոնց մասը ուղակի մոխիր է դարձել, երկարից ավելի վիրավոր է, ընդ որում ընտանիքներից շատերը երկուսից ավելի տղամարդ են։ Դա ցեղասպանություն է, ինչ եթե տան բոլոր տղամարդիկ սպանվել են, իրենք մահացել են այդ բենզինի պայթյունի ժամանակ։ Այստեղ խոսեցիք Սարնախպուրի մասին, ես իհարկե հարցազրույց եմ արել այդ զոհերի ընտանիքների հետ, BBC-ում հոդված են հրապարակել, երևի դուք ամփոփման մեջ այդ որպես ամենացում դեպք դուք կարող եք դրա մասին ասել։ Ես ուզում եմ ասել, որ ճիշտ է, այս զեկույցը հենց այս զեկույցի պատասխանը, եթե ես մի բառով տամ, նրա մասին է, որովհետև հիմնական շահառուն այսօր ով Ղարաբաղում է, իրենք վստահ էին, Ալիևը, այո, վստահ են, որ որևէ մեկը, այո, բացի ռուսներից, ռուսները ներառյալ, որևէ մեկը ոչ մի բան չեն անի։ Սա է հիմնական պատասխանը, ու ես դա ուզում եմ շատ հստակ լինի, որ այո, ռուսները այդ ամեն ինչը արել են, բայց նաև մեր միջազգային բոլոր գործընկերները մեզ մենակ են թողել։ Բոլորը ուղղակի նայում են, մենք ոնց ենք այնտեղ տարապում, ու չնայած զեկույցի մաս չէ, բայց այսօր էլ ես ուզում եմ, քանի որ ես ամեն օր շփվում եմ այդ մարդկանց հետ, հարցազրույցներ եմ անում, այսօր էլ բազմաթիվ խնդիրներ են առնչվում փախստականները Հայաստանում, սկսած դիսկրիմինացիայից ու վերջացրած ամենատարական պայմաններից ապրելու, ու ես խնդրում եմ, որ դուք սրա մասին էլ բարձրաձայնեք, գրեք, ու նաև ես որպես լրագրող ուզում եմ նորից արձանագրել, որ շատ դժվար է ինձ համար էլ այսօր հասնել այդ միջազգային լրատվականներին, որովհետև նույն ձև էլի կրկին ինքը ստվերված է։ Այս կարծես թե մենք գոյություն չունենք, այս է, որ ես կարող եմ արձանագրել, եւ որպես փախստական, եւ որպես լրագրող, որպես մարդ։ Շնորհակալություն։